Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, կառավարության հարգաշրյան անդամներ, հարգելի պատգամավորներ, գործարարներ, սիրելի հյուրեր և ներկաներ։ Ողջունում եմ բոլորիդ մեր մարզի այս գեղատեսիլ վայրում Սյունիքի համար կարևոր ու առաջին անգամ նման ձևաչափով կազմակերպվող համաժողովին։ Հուսով եմ մեր նախաձեռնությունը համախմբելու է մարզի գործարար ներուժն ու նրա տնտեսության զարգացմանը նպաստելու ուղղված մտքերը մեկ վայրում։ Շնորհակալություն եմ հայտնում այս հիանալի մտահղացման հեղինակներին, նրա կազմակերպման աշխատանքներում ջանք ներդրած բոլորին։ Ֆորումի անցկացման վայրը ևս պատահականորեն չի ընտրվել։ Հավաքվել ենք Սյունիքի ամենահյուրընկալ ու կանչող, բնությունն ու հոգևորը միավորող վայրում, որը համոզված ենք ամենաբարենպաստ միջավայրն է ստեղծում մարզի տնտեսական հետագա զարգացումն ապահովող գաղափարները իմի վերելու համար։ Հուսով ենք այն հնարավորինս ձեզ է փոխանցում մեր մարզի գրավչությունն ու մղում ներդրումներ անելու այստեղ, զարգացում ապահովելով թե Սյունիքի, թե ձեր գործարար հաջողությունների համար։ Քիչ հետո ցույց տրվող տեսաֆիլմում մենք ձգտել ենք հնարավորինս փոխանցել մարզի վաղվա օրվա մեր տեսլականը, իսկ տնտեսական կյանքի վերլուծությունն ու ցուցանիշները Սյունիքի այս ոլորտի առանձին ճյուղերին առնչվող տեղեկությունները կներկայացվեն առանձին ելույթով։ Այսօր հնարավորություն կունենանք տեսնելու, թե զարգացման ինչ հնարավորություններ ունի Սյունիքը, ինչ հետաքրքիր ու շահավետ ծրագրային գաղափարներ ունեն տեղացիները, որոնք սպասում են իրագործողների և ինչով կարող է մարզը հետաքրքիր լինել ներդրողների համար։ Մարզային իշխանությունները կարող են և պետք է կապողողակ դառնան գործարարների, պետական կառույցների, բիզնես գաղափարներ ունեցողների միջև, երաշխավորելով, որ նոր ձեռնարկների իրագործման ճանապարհին չենք հանդիպելու ավելորդ վարչարարության, բյուրոկրատական քաշքշուկների, որևէ բացասական իրողության, որը կխանգարի ձեր ներդրումների համար ամուր հող ստեղծելուն, երաշխավորելով, որ տեսնելու եք միայն բարի կամեցողություն և օժանդակություն։ Անդրադառնալով Սյունիքի տնտեսական ներուժին, հետագա զարգացման հնարավորություններին ու ներդրումային միջավայրի առանձնահատկություններին, նշեմ, որ մեզ համար մարզի տնտեսական զարգացման գերակայողություններն են զբոսաշրջությունը, արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը ու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Հենց այս ճյուղերին է վերաբերվելու այստեղ ներկայացվող ծրագրերը։ Ես կոչ եմ անում բոլորիս լինել հնարավորինս ակտիվ, հանդես բերել նախաձեռնողականություն, օգտվել այս հարթակից և ձեր քայլն անել հանուն Սյունիքի մարզի։ Եկեք Սյունիք, ներդրում արեք Սյունիքում, միասին զարգացնենք Սյունիքը։ Բարի եղք մեր համաժողովին։